Radio Starzi եւ Հայ Աստղեր հայդակրի հյուրն է վաստակավոր հայրենի դաղանդաշատ, շնորհալի եւ եզակի երգչուհի Անահիտ Սահակյան։ Սպասեցեք եւ դիտեցեք երգչուհի Անահիտ Սահակյանի հարցազրույցը ուղիղ եթերով Radio Starzi թիմադեդրեն 27 փետրվար 19-ին եսօրի հետ ժամը 1-ին Los Angeles-ի ժամով։ Հարցազրույցը գվարե հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանը։ Վաստակավոր հայրենի դաղանդաշատ երգչուհի Անահիտ Սահակյան պիտի սպասե իր երգարվեստը սիրողներուն, հետևողներուն, ինչպես նաև երգրբակուներուն մասնակցության 27 փետրվար 19-ին։ Ես քեզ կտամ իմ սերը, բախտիդ համար մի դողա։ Մեծ սիրով կսպասենք ձեր բոլորի մասնակցության։ Սիրովա։